այսօր եկել եմ հայտնելու, որ որոշում եմ կայացրել վայր դնելու Հայաստանի դահուկային սպորտի ֆեդերացիայի նախագահի լիազորությունները։ Շատ դժվար, շատ բարդ որոշում ինձ համար, արդեն իսկ չեմ տեսնում շարունակությունը որպես ֆեդերացիայի նախագահ։ Հիմնական պատճառը այն աշխատանքային մթնոլորտն է, որը որ պետք է լինի իրականում Հայաստանի Հանրապետությունում դահուկային մարզաձևը զարգացնելու այն կամքն է, որ պետք է լինի, բայց բնականաբար դա միակողմանի չի կարող լինել։ Այսինքն միայն ֆեդերացիայով կամ միայն ֆեդերացիայի նախագահ լինելով ուղղակի այդ մարզաձևերը զարգացնել հնարավոր չէ։ Եվ տարիներ շարունակ բոլոր մեր առաջարկները, խնդրանքները, հորդորները, նույնիսկ բողոքները Հայաստանի Հանրապետության պետական լիազոր մարմին, այս դեպքում կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարություն, այդպես էլ լուծում չունեցան։ Եվ բնականաբար լինելով ընդամենը այդ գործընթացի մի կողմը, տարիների ընթացքում հասկանում ես, որ այն ամենը ջանքն ու եռանդը, նվիրվածությունը և այն նպատակները, որը դրել ես ուղղակի քո առջև, տարիների ընթացքում իրականացնելով, հասկանում ես, որ ոչ լիարժեք ես կարողանում իրականացնել, և հասկանում ես, որ ժամանակի ընթացքում նաև հանդիպում ես ու հանդիպելու ես որոշակի խոչընդոտների, որոնք ուղղակի հնարավոր է նաև անլուծելի են, և ուղղակի որոշում ես կայացնում, որ միգուցե քո անձն է նաև մարդկանց համար խանգարող, որպեսզի կարողանան այդ մարզաձևերն ու այդ ոլորտը ավելի զարգացնել, և ես որոշեցի, որ ուղղակի իմ անձից ձերբազատում եմ մարդկանց։